Ողջույն, հունվարի 9-ը, Աճարյան Պողոտան, ցենց հերուներ, ֆուտբոլիստները նիղթ, թե իղթ, ենքան մշուշապատա չի ասկացվում կարգին, նույնիսկ աչքով չեմ ասկանում, ցենց երկինք, Արարատը չկա, ժամը 4-ն, պլյուս 3 աստիճան, ջերմությունը, արդեն իմացակ գործերին հաջողություն, այսօր ավարտեցի աշխատանքը, ու գնանք տուն, հետո կերևա, Դավիթ Նույնեսյանն են մեր մոտ, նենց որ պլաններս մի քիչ կներեք անհայտը, կարող է իրանց հետ դուրս գանք, կարող է առանձին դուրս գանք, կարևոր է, որ հիմա գնում ենք ստեղից, այս տարածքները ինչ-որ ընդեղ ոնց որ բզբզում են, հետաքրքիր ինչ կարա լինի, ահագին մեծ դատարկ տարածքներ են, նույն բանն էլ ստեղա, դե իրար հետ ենք, ընթացքում կիմանանք, ինչ են նախատեսել, ինչ են ուզում անեն, ընդեղ մի տեղ էլ Դավիթի տուննա, գնացինք. Ողջույն. Ողջույն. Տանն ենք, հասկացեք. Դավիթ ու Ինեսան կերան խմեցին, հենց կշտացան, հիշեցին, որ Ինեսան շունիկ ունի, պետք է գնալ իրան էլ կերակրել, այսինքն նամուսները արթնացավ, ու հիմա մենք էլ ենք դուրս գալիս, են երազը, զբոսայգի ամանկական, Լամպովի գործարանի մոտ են, լիճը որ կա, ընդեղ կհանդիպենք նորից, 4 կդառնանք, Ինեսան չի եղել այդ այգում, ցույց կտանք, հետո էլ պետք է դալմա գնանք, Ինեսային ձմեր պապին նվերա բերել, չափսը սխալ, հիմա պետք է գնանք դալմա ձմեր պապուն նվերը փոխենք, այդ մասի իրար հետ կլնենք, թե չէ չգիտեմ, հայեր, հնարավոր է որ լնենք, դե շարժվեցինք. Ժամը 6:15-ը։ Այո, 6:15-ը պակաս, մոտարապես 6:15 իրանք կլնեն կարծում եմ։ Հա, օրեր ինչ լավ երկարում են արդեն։ Լավ է, չէ՞։ Շատ։ 2.5 աստիճան է, հենց այս րոպեին։ Ցերեկը ինչ լավ արև էր, դու տեսար թե գործից։ Դու որտեղ ես տեսա այնքան գործերին վրես թափել։ Շատ լավ արև էր։ Ես ծատերն են, որ սենց իրանց համար թռնում են, ազատ, ոչ աշխատում են, ոչ գնացին։ Ես Լուսինը կայուն բաներից սկսեմ, չէ՞ նկարելը։ Ճարաճ արել է, չէ՞, ինձ կլոր։ Փոխում են իրար, Ազատության Պողոտան, ու ստեղ երազ այգինը, ցուցանակը որ տենանք, ցույց կտանք, որ ճիշտ է լինի անունը, ստեղ էլի ինչ-որ երազ, երազքից ցենտր, երազքի կենտրոն, հենա հայերեն գրած է, մանկական կենտրոն, հետաքրքիր է, դες փոխվել է, ստեղ բան էր, հիշում ես ինչ-որ, չէ, սուպերմարկետ էր էլի, Զովքեր, թե ինչ-որ տես մի բան էր, հա, առել են մոտներից, դե այնտեղ հասկացակ երազ գործարաններ մի վախտ չկա արդեն, ես շենքն էլ անում, չէ, հա, իհարկե, հենա փոխնե նկարածալ, սա հենց այդ թաղամասի շենքերից մեկն է էլի, անկյունային շենքը, ես էլ առաջվա ԱՏՍ-ի շենքերին ասում, եկեք
Քանի Դավիթի նշան չեն եկել, մի հատ բարձենք, ստեղ ինչ է այս մանկական կենտրոնը։ Անայ, սա ուղղակի խանութ է։ Հա, առանձնապես հետաքրքիր բան չկա։ Հանրախանութ, հա՞։ Մանկական խանութ է, ուրեմն հանրային։ Ամեն ինչ կաղույք կա։ Երազից։ Լավ, գնացինք, երաշտությունն էլ առանձնապես չի։ Ես եմ այդպես տեղատոմացար։ Ու խանութի մուտքի մոտից սենց գնանք ես լուսավոր տեղերը իմ այդ։ Հետաքրքիր բաներ են ուղղությամբ են, բայց ստեղ ճյուղավորվում է, եկեք մի հատ այս մի ծառուղիով գնանք, տեսնենք ստեղ ինչ կա։ Ասենց սեղանն է։ Կաֆե է, հա՞։ Հա, այն է, այնտեղ ժողովուրդը նստած է։ Հետաքրքիր է, ինչքանով են ջերմությունը կարացել ապահովել։ Ստեղ դիմանալ կլինի։ Դեռնով։ Չէ, լավ, ստեղ հետաքրքիր բան չկա։ Գնանք են կողմ, Անայ ջան։ Այն ուղղությամբ։ Ստեղ անդադ երաշտություն է ժողովուրդն, ոնց որ մի քիչ ներողամիտ կլնեք, ես փակելու եմ վրայից։ Ես էլ ստեղի տոնածառը ու մի հատ սենց գնանք գլուխ։ Մի անգամ ամառը որ ստեղ էինք, հիշում ես, գլխավոր իրադարձությունները ես սրահում էր կատարվում։ Գինու էր, հա, ճիշտ է, հա, ես չէ իշմ, ասեցի իշեցի։ Ես կողմերը ինչ-որ շարջ չկա առանձնապես։ Ոչ ժողովուրդն է լավ քիչ։ Բայց սառն է Երևանը։ Հա, ճիշտ է, ես ամի հատ տոնածառին արի մոտենանք։ Ես այս կողմը մնաց տոնածառը։ Ես ինձ կարեմ դուրս գալ։ Հա, արի տենց էլ դուրս գալ։ Ստեղ նվեր։ Փայտե նվերներ, փայտե։ Ստեղ միստեր կորն։ Այս եգիպտացի գոնա։ Հոպորն, հա։ Ընդեղ էլ ինչ-որ են մեկը սուրճը, ես մեկներ, ես ինչ են, թեխասներ են, ինչ են, հա։ Ես ինչ ձևավորացա։ Ինձ են գրած չեմ կարող կարդալ։ Միշկի է, պիշկի է։ Բայ հետո միշկի։ Ես հասկացա, միշկի, պիշկի։ Այն տունը լավն է։ Ինձ էր հեկյատ ունի, իսկական։ Տոնածառը սիրում եմ։ Լավ է։ Այս կողմը Երազ կաֆե։ Եթե չեմ սխալում, այն անգամ մենք մերոնցից հիշում ես, ընկնոջը որ հանդիպեցինք, հարսանիքի էր։ Հա, այդ է։ Այդտեղ էր հարսանիքը։ Ես նստած եմ։ Հա, դու չկա այդ ռոպում։ Ես կաֆեին եմ գրսի։ Հա։ Գինու փառատոն, հա։ Ինչպես հղումը կարամ դնեմ վիդեոյի տակ կամ մեջը, տենանք ոնց կստացվի ժամանակը։ Այս տնակներում հիշում ես, մեր Արմենը այստեղ շատ էր։ Հա, Արմենը այստեղի լավ մասնագետ է։ Ինչ են անում։ Թխում են, հա, սովորացնում են։ Այնտեղ էլ է ինչ-որ երկար լուրջ պավիլյոններ։ Դրամարկը, հա, մեր, որ չենք պարզել։ Ես 1500, ինչ-որ այսօր էի Դավիթ նասանք տարիք։ Մի հատ տրոլ է, ասեք ինչ է, էլի։ Մարշմելո է խորովում։ Մարշմելո է խորովում, որտեղ, որ տարածքում։ Հյուրասիրում են այս ներքես, որտեղ։ Հա, ընդեղ։ Հեղավ,
այդ տրոլնա երեխեքին սովորացնում են խաղալիքներ են սարքում նկարում են այդ դափից խաղալիքների վրա ու դա մնում է որպես հուշ երեխային այդ մնում է երեխային Սանտա Կլաուսը պատմում է իր մասին որտեղ որտեղից է ինքը գալիս քարտեզի վրա ցույց է տալիս իր բնակության վայր այդ շաղ է տրոլի մեջ է մտի չէ դա Սանտա Կլաուս ախ հիմա Սանտա Կլաուսը 2000 սա որտեղ է դա կողքի տնակն է այս մեկը էս գեղեցիկ տնակի երկրորդ հա այս տնակը հետո ցույց կտամ առանձին ահա Միսիս Կլաուսը Սանտա Կլաուսը իր մասին պատմում է քարտեզի վրա ցույց է տալի հետո իր լեգենդի մասին է պատմում ահա Միսիս Կլաուսը երեխաները պատրաստում են միասին թխվածքներ դա հյուրասիրի այդ արդեն ուրիշ է գինը ուր է ստեղ գրած չի էլֆնա հա հենա Միսիս հա հենա Միսիս Կլաուս հա ահա ինչ անում դա ուրեմն թխվածքներ են թխում դա հյուրասիրվում է երեխաներին պլյուս գայչի շոկոլադ կամ թե հյուրասիրվում մնաց էլֆերը էլֆերի հետ էլ բարում ուրախանում են արտասանում են երգում են այդ որտեղ է կատ դուք էլֆեք ներողություն ես էլֆիկն եմ ես դինչ լինեմ էլֆերը չիմացանք որտեղ են ըլնում էլֆերը Էլֆերի դպրոցը Այո Այո Մինչև քանի տարեկան է կարելի ես կարամ Իհարկե Էլֆերի դպրոց Իհարկե չէ՞ դուք էլ եք փոքրիկ Ինչ որտեղ հա Շագաուսի շատ Այ մամերիներս այ ընտրություն կտան Ինեսան ու Դավիթը եկան Ես լավ սարել եք, հա երեխեք, ողջույն։ Ողջույն։ Ինուս, ես ինչ լավ սարել ես։ Ինչ ես սարել, բոլես։ Արինայի ինչ ես ընտրում, էլֆա, Սանտա Կլաուսա։ Հիմա ես կեզ կբացատրեմ ով ինչ անում, դու եք ընտրես որն ես։ Հա։ Ուրեմն տրոլին ես սա։ Ես ինչ։ Եսա Միս Կլաուսի հաուսը ստեղա։ Միատ էլ գնանք Չմշկա Ոնց է դաշտ Սահադաշտը նայենք Ու չմուշկներ են կշում Ու գնանք դալմա Ստեղ սյանսերի երկար ենք է ժամ 40 րոպե դրա համար այդքան չենք կարա Չունենք այդքան ժամանակ հայր